Գյումրու նախկին տեքստիլ կոմբինատի հանրակացարանը քաղաքի հետ երկրաշարժյա պատմության կրող է արդեն 33 տարի։ Գյումրեցիները նաև ուրվական շենք էին համարում, որովհետև երկրաշարժից հետո այն միակ կառույցն է, որ հիշեցնում է աղետը։ Շենքը ապամոնտաժելու տարբեր ծրագրեր կային, նույնիսկ գաղափար կար ոչ թե ապամոնտաժել, այլ ամրացնել, պահպանել որպես 88-ի աղետի վկա։ Քաղաքի կենտրոնում գտնվող վթարայինը տեսնելու պարտադիր գալիս էին արտասահմանցի զբոսաշրջիկները։ Շենքում պարբերաբար փլուզումներ էին գրանցվում։ Ամեն փլուզումից հետո կարմիր ժապավեն էին կապում, քննարկում ապամոնտաժման հարցը ու հետո էլի մոռացվում էր։ Շենքը տևական ժամանակ հնարավոր չէր ապամոնտաժել, քանի որ 4-րդ աստիճանի վթարայինում ընտանիքներ էին բնակվում, հրաժարվելով դուրս գալ։ 2 տարի առաջ արդաբարեգործական հիմնադրամի ու Գյումրու համայնքապետարանի համատեղ ֆինանսավորմամբ ընտանիքներն ապահովվեցին բնակարանով։ Հիմա առաջին մասնաշենքը ապամոնտաժում է հայր և որդի Գաբոյաններ ընկերությունը։ Ուրվական ներգրավված շինություն է, որն մեզ բոլորիս միշտ տհաճ է եղել, անհանգստացնող է եղել, վթարության աշխատանքը հենց անձամբ ես ժամանակին այդտեղ բնակվող բնակիչներին տարահանման աշխատանքին մասնակից եմ եղել, սեփականատերեր կար, որոնց հետ կապված հիմա այս նոր սեփականատերը մենք մեր հերթին օգնելու արդյունքում բանակցելով առաջին մասը, ոնց որ տեսնում եք, արդեն ապամոնտաժվում է։ Մի քանի օրից առաջին մասնաշենքի ապամոնտաժումը կավարտվի, շենքը սեփականատիրոջ կողմից ձեռք է բերվել անցած տարի։ Աշխատանքների թույլտվությունը, այսինքն քանման թույլտվությունը ստացել ենք այս տարի, այն ուժի մեջ է 4 ամիս մինչև հունվարի 29-ը։ Առաջին հատվածը երևի մինչև հունվարի 29-ը ապամոնտաժման աշխատանքները կավարտենք շինախմբի հերացմամբ, իսկ երկրորդ հատվածի մասը դեռ հարցական է մնում։ Երկրորդ մասնաշենքի ապամոնտաժումից առաջ բանակցություններ են ընթանում, պարզվում է այդ հատվածում ավելի քան 25 սեփականատեր կա 4-րդ աստիճանի վթարայինում։ Շուկայականից շատ բարձր գներ են պահանջում այդ տարածքների համար, հաշվի առնելով նաև այն, որ 4-րդ աստիճանի վթարային շենք է, այսինքն ենթակա չէ նույնիսկ վաճարկի։ Ինչպես գիտեք, տեղյակ եք, ինքնափլուզումներ շատ են եղել այդ շենքին, վտանգ է ներկայացնում ինքը հասարակության համար արդեն այս փողոցը անցնելով, այն փորձում ենք բանակցությունների միջոցով ինչ-որ հայտարարի կա։ Առայժմ բանակցությունները շարունակվում են, ավարտից հետո հաշված օրերի ընթացքում Գյումրին հրաժեշտ կտա երկրաշարժը հիշեցնող միակ կառույցին։ Ինչ են կառուցելու տարածքում գործարան թե հյուրանոց դեռ բարձրաձայնել չեն շտապում, առջևում խոշոր ներդրումային ծրագիր կա և Գյումրիում կստեղծվեն նոր աշխատատեղեր, ասում են ընկերությունից։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։